Գազարյանի, գնալով եք այդ տեղամաս, ձեռքը տալիս եք համար մեկի, Լյուդվիգ Գազարյանի։ Հարգանքներս, ոնց եք։ Լավ ենք։ Շատ ուրախ եմ, որ լավ եք։ Խնդրում ենք ձեզ, ամսի 30-ին գաք ընտրատեղամաս ու քվեարկեք համար մեկի օգտին։ Մեր աշխատանքները տեսել եք, չէ՞։ Գոհ եք մեզանից։ Աղիտը գոյ, մապ չկա։ Դժգոհ չկամ։ Ասեմ դժգոհ ոնց կել, ասեմ։ Շատ լավ է, որ դժգոհ չեք, բայց ավելի լավ է, որ գոհ լինեք, որովհետև ձեր գոհունակությունը, ձեր մի խոսքը մեզ ավելի է ոգևորում։ Լավ օր ձեզ։ Մի հատ իմ ձեռքով տամ իմ բուկլետից։ Խի լավ չեք։ Ինչ ասե։ Գնացել եմ մասպետարան, հիմա էլ նախարարություն եմ ուղարկում թղթերովս։ Առողջական տիրոջ բժշկությունը թող լինի ձեզ։ Լավ եղեք։ Ձեր քվեն տակ մեկ, մենք համար մեկն ենք։ Գալիս եմ հիմա։ Շնորհակալ ենք։ Հարգելի Բաղրամյանի բնակիչներ, ձեզ է եկել ողջունելու Լյուդվիգ Յունազարյանը։ Եվ ուրեմն, մարտի 30-ին, գնալով ընտրատեղամաս, ձեր քվեն տալիս եք համար մեկին, Լյուդվիգ Յունազարյանին։ Ընտրելով զարգացումը, դուք նպաստում եք ձեր համայնքի զարգացմանը։ Գնալով ընտրատեղամաս, ձեր քվեն տալիս եք համար մեկին, Լյուդվիգ Յունազարյանին։ Ընտրելով Քաղաքացիական պայմանագիր կուսակցության զարգացումը, դուք նպաստում եք ձեր համայնքի զարգացմանը։ Եվ ուրեմն, մարտի 30-ին, գնալով ընտրատեղամաս, քվեարկում ենք համար մեկ, Լյուդվիգ Յունազարյան։ Քվեաթերթիկում համար մեկ! Համար մեկ! Համար մեկ! Մենք եկել ենք ձեզ խնդրենք, որպեսզի գաք ամսի 30-ին ընտրության, մենք էլ համար առաջինն ենք։ Շնորհակալ ենք, Աստված ձեզ առողջություն, ուժ ու կարողություն տա։ Երեք տղա ունեմ, երեք ապագա զինվոր ունեմ, ոնց ամուսնացա։ Այ Թոմը ապագա զինվոր է, հենց հիմա, հենց հիմա։ Արիսը ո՞ւր է։ Արի զինվոր է, հենց հիմա։ Աստված պահի։ Բարով գա։ Տատի ջան, ուրեմն ինչ խոսք եմ տվել։ Այն փողոցի ասֆալտն եմ խոսք տվել, արել եմ։ Համատեղ կառավարման, էս ենք խոսք տվել, տուֆը արել ենք։ Հաջորդն էլ էս փողոցի ասֆալտն է։ Այս փողոցի ասֆալտն է, այն կենտրոնական փողոցների ասֆալտն է։ Ուրեմն ասեմ 11 կիլոմետր 300 մետր Փարաքարի գայից մինչև Զվարթնոցի խաչմերուկ Նորակերտով, Նուշով, Բաղրամյանով, ես էլ ասեմ, սաղիս աշկելուս 3 օր առաջ մեր տված ծրագիրը շահել է։ Հələ ինձ որ էդ էլ ենք անելու։ Էդի անելու։ Ձեռքը սեղմեմ, խոսանամ։ Ուրախ եմ, մենք մեր թիմով եկել ենք ձեզ իրազեկենք, որ ամսի 30-ին համայնքի ղեկավարի ընտրություններն ա, մենք էլ համար առաջինն ենք։ Խնդրում ենք գալ, քվեարկել մեր թիմի օգտին։ Շնորհակալ ենք։ О чем и о чем, а я мечтаю целоваться с тобой под дождем. Наконец-то стало нипочем, нипочем. Давай задержимся еще и счастье подождем. Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։